2022 թվականի ձեր բարեմաղթանքը եւ ինչ կցանկանաք Ձմեր Պապիկից։ Ձմեր Պապիկից երկ ոնց էլ նույնը 2022 թվականից պրծենք այս ամեն ինչից, ապրենք խաղաղ եւ ուրախ, եւ ուրախ։ Ինչքան բան։ Շատերը քննադատում են, խոսում են մեծ շքեղ տոնակատարություններ անցկացնելու մասին, քանի որ այսքան արհավիրներ մեր երկրի հետ տեղի ունեցան։ Դուք ինչ կարծիք ունեք եւ ինչպես եք նշելու ձեր ամանորը։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ շքեղ այդ ամեն ինչի մասին, բայց իհարկե մենք այս բանն ունենք զինվորներ կվերադառնան եւ կսպասենք նա վերադարձին։